Բոլորներդ հաթ-հաթ պատասխան եք տալու։ Չմտածեք, թե այս պատերազմը վերջացել է։ Ձեր մեղքով այսօր մեր երեխաները մերե չեն։ Բոլորներդ պատասխան, թե օրենքը ոչ մի տեղ չաշխատավ, իմացեք, մեր ձեռով գնալու եք։ Ես մեղրուց եկել եմ, հասեցտես զովացի հայրեն։ Ասում եմ, ոչ մի բանի պատասխանատու չեմ, ոչ մեկից չեմ վախում։ Ցանկացած հետ, ցանկացած տեղ Ռասբուրգի նստող եմ։ Բռնած Նիկոլից դուս եկած բոլորով, ասում եմ, պահեք ձեզ ճիշտ, պահեք ձեզ, ամեն մեկը ձեր պաշտոնի գյորա, ոչ մի սխալ քարմի, եթե օրենքա օրենքով արեք, մեկ մի քիչ եք սպասում, օրենք դրանից հետո մեկ պատասխանատու չեք ոչ մի քայլի, սա շարնակել չի կարող լինի, ամեն օր էս օրեքուց, մեր երեխեք անտեղի տեղի սա գնացին, միջև էսօր ոչ մեկը պատասխան չեք տալիս, ես երկու ծորի սպատականքներին, միջև մա դատական քնությունա գնու, միջև մա իրանք ազատության մեջ են, սրա վերջ ինչ անելու, ասում եմ, երկար չի շարնակվելու, ոչ մեկը ուզում եք 1000 հոգով, Vana, դատախազության դեմ փակեք ուզում եմ միլիոն, եթե մեկ դուրս է գաք մեր քալին, էլ ոչ մի բան չի փրկելու ձեզ, ասում եմ, տանկը լե չի փրկելու ձեզ, հերիքա մարդկանց ներվերի հետ խանեք, արա մի քիչ ձեզ ճիշտ պահեք, այ ես ասում եմ, ես նույն բանը ձեզ եմ սաղի ցանկանում, ձեր երեխեքի մեկը երկուսը, մեր ցավի դվայնոր, որ կարողանաք իմանաք, սա ապրելա թե չէ, հենց դες կանում եք մեծ-մեծ խոսում, օրենք եք պամ, այ ինչ օրենք, օրենքով նիմա պիտի Նիկոլից բռնասա փակված ընեն, միջև ազատության մեջ են բոլորս, կարո՞ղ եմ, մեկ մարդ չէ, կարա, ձեզ եմ, կվեկանը վիզնետ կտրեմ, սուկալակ։